Parii lui se ner nişpes tesak verçin kruçun aynır vor haydın onları xistiyim kız kuşatsın vor yete iren zavak nere inisun ine daraganen sadren çetiden aysterakire gam zın onları hedefinin tonisten inisun ine daragan hayeri yep averi tazıv dariko. Nişpes kadesnek aysorva nüte avten kransazem inçu menkçen kınnaha der. Երեքվա ծրագրի մեջ ներգրավեմ քրարում մոդել այդպեսին եւ որոշեցի որ այսօր նյութը ատիգա ըլլա մենք հայերս ընդհանրապես չենք քննահադեր մեր մեջի տաղանդը գործունեությունը այլ կսպասենք ուրիշը քննահադե եւ նրանով մենք կհավարտանանք իհարկե գիտեմ շատերի համար այսօր կորոնայի վարագը Հայաստանի իրավիճակը եւ այլն ավելի կարեւոր է քան այդ նյութը որ կներկայացնեմ բայց գիտեք ինչ է չէ այդ ցեր բոլոր մտահոգությունները ժամանակավոր են ժամանակավոր ավելի ավոր նկարնակել է հետույք եւ ժամայցուց ժամանակավոր ինչ որ է այս ծրագիրը այդ բաներով հետաքրքրված չէ այլ Պարտամյանի Փարելույսը Սեզի գուկա իրական չուր արդու ժամը դասին լոս անջելեսի ժամով երևան ժամը ինը գլլա երեգոյան և որ երևան գրատարնամ եմ են երևանի առավոտյան ժամով գլլա որ ասեր գիշերվա ժամը գլլա լոս անջելեսին ինչպես կտեսնեք այսպես եմ բրդում լոս անջելեսի մեջ քանի որ հայտնաբերեցի որ սա ավելի շատ հեշտ է գործածել քան թե ասենք թիմագը երեսիտ կոչել։ Իհարկե հիմա գասենյակի մեջ մենակ եմ եւ Հայաստան չեմ ուստի հանկիստ կգնամ այս ընցանը։ Չէ, արդեն նոր սովորություն ունի, լավ մարտի գրենցի։ Ժամանակին եթե մարտի այսպես թիմաստիդ ելնեին, գվախնայեք որ ցեզանից քողություն մտնե, բայց հիմա ասում ես հոյակա բեշա դամուշի գե, լավ է։ Ուրեմն սեներ։ Փարի լուիս։ Նկատեցիք երեկվա լուրերում մեջ որ գրած Ֆրանսա հայուհին որ Ստրասբուրգ քաղաքի քաղաքաբեդը դարձած է եւ ամբողջ աշխարհի հայերը քանի որ ստուգի հոգեբանություն ունենք մենք մեծ ուրախությունների մեջ են եւ նույնիսկ գոչումներ կար գիտեք իրեն մեծ մորը մեծ մայրը 1918 թվականի Հայաստանի ազգային ժողովի երեք կիներից մեկն էր, ահավասիկ իկական իրավունքի բաբաբաբաբա։ Հիմա կգնամ ասել հայ ազգին ավանակներ, արդյոք դուք այդ կնգան, որ դարձավ քաղաքաբեդը, ո՞ր է մեկ ձևով օժանդակած էիք, թե նա իր ինքնուրույն ոճով կարողացավ հասնել այդ մագարտակին իր աշխատանքով իսկ վստահ եմ որ հայերուն գտի մեր վստահ եմ քանի որ երբեք չէ եղած դարբերակ որ հայ երդասարդ կամ երդասարդուհի բաշտոնի համար ուզե հասնին եւ հայերը օգտակար լինան իրեն այլ եւ որ գտնվա սլավակին բժիշկը կուժերով հայերը քեզի գտնեն իբր նայ աշխարհահռչակ բժիշկը լավակին փաստապանը աշխարհահռչակ փաստապանը լավակին քաղաքական գործիչը աշխարհահռչակ բայց գիտեք ասկե մոտ 30 տարի առաջ 28 տարի առաջ եւ որ Փարտամյանը 20 տարեկանին ասեց որ երդասատներուն օժանդակենք եգերեցներ բագաս կառուցենք այլ երդասատներուն գրթության փողերը դրամատրենք որ իրենք դառնան քաղաքական գործիչներ բայց մինչև այսօր թե նույն դիկտությունը գդարաբենք նույն դիկտությունից գդարաբենք իբր հայեր ուրեմն սեներ երեք ես ասեցի որ միդիանցատանայի այդ բժիշկը որ իմ ադամները սարկեց եկեք հիմա գվարդիամը իր հաստատության ծանոթությունը զդեղեմ որ այլևս ամեն օր գտեսնեք այդ ծանոթությունը որ մեն յետքը շնորհակալություն սկայնեմ բժիշկ Էդվարդ Աղասյանին Վիվալդի Dental Clinic Երևանի մեջ եւ բոլոր այդ մարդիկը որ գուզեն իրենց ադամները իմ ադամից նման ասենք անուշի գլան
Հայաստան այցելելիս ամեման իրենքով այցելեցեք եւ շատ հարմար ծիվով ծեզի եւ մարդկային իրադիճակով մարդու արգելով, մարդու դեր ցնելով ծեզի օգտակար գլա։ Եկեք այժմ այս ծանոթությունը տեսնենք, որ մի հետ կանցնենք եւ կսկսենք մեր այսօրվա բարի լույսը։ Ուրեմն սենյոր, ահա բացեք տեսակ ծանոթումը Վիվալդի Dental Clinic-ի եւ բժիշկ Ադամ Նապուժ, իհարկե Հայաստան ուրիշ բար են ասում, օդար բար, եթե ես քանի որ հայերեն խոսիմ, Ադամ Նապուժ, Ադամ Նապուժարան, Հայաստանի բոլոր Ադամ Նապուժարանների առջև ուրիշ, ասենք, լադիներեն բարը կրված է հայերենով։ Բժիշկ Էդվարդ Աղասյանը հոյակապ կուրս կատարեց իմ ադամների վրա, եւ գիշեր ես ցեզի գազեմ նույնս ասած էի, որ Լոս Անջելեսեն, որ ելա, հազիվ օտնավ նստա, ադամս ցավը սկսավ, եւ 14 ժամերուն ցավերի մեջ էի, հենց որ Երևան հասա, վարյանական բարեկամին միջոցով իրեն զանգեցինք, ասեց հիմա կելեք եկեք եւ ստայք գստուքեն ինչ է հարցը։ Այդ դեսագի մարդկային հարաբերություն ուսող բժիշկն է։ Ուրեմն սենյոր, այսօրվա իմնիտես այն է, որ ինչու մենք անկարող ենք քննադել մեր մեջի երկասարդությունը, որ գուզեն մի բան կատարել։ Նայեցեք, ես աներեսի մեկն եմ, ադոր համար ահավասիկ 18-20 տարեկանից մինչև այսօր եղած եմ իմ սկզբունքների հավատարիմ եւ կատարած եմ անինչ, որ ես հավատացած եմ եւ հաղթահարած եմ այդ բոլոր արգելակները, որ մեր ազգը կփորձի ցնել ոչ մեկ երկասարդի աչքի։ Բայց վստահ եմ, ինձ նման լեցուն երկասարդներ կան, հուսա լքվեն, հուսա տապվեն, հենց որ իրենց կարողությունը չի կնադիր, բացի եթե օդարը իրենց կնադե, կամ եթե հայրիկը եւ մայրիկը դոլարներ ունեն, հանգարձակի փոլոր գազմանկերությունների ղեկավարությունը ու բարոն ասինչ-ասինչանին դողան է։ Գնեմանի նույն այդ հարսանիքի, որ կխոսենք, չէ, ասինչին դողան, գնա մեր աղջիկան ուզի, կամ մեր աղջիկը պետք է ասինչին դողային դան, քանի որ հայրը մայրը հոյակա մարդիկ են։ Բայց կնա զավակը ավանագի մեկը, լա, կարևոր չէ, մեր աղջիկը մենք տանգ իրեն անունք լավ տրամ ունին։ Նույն իրավիճակի մեջ է, ավասիկ փոքր ասկերու եւ ստուկ մտահոգություն ասկերու ապրիրագերբը։ Ուրեմն սենյոր, սկսենք մեր այսօրվա բարելույսերեն, բավական բարելույսեր կան։ Այ միջալուց Արդաշես Քեշիշյանը կանադայեն, Արդաշես նամակը դստացա, շնորհակալություն լավ խոսքերի համար։ Նայ, այդ 800 էջնոց քիրքը ես we have մաքուր հայերենով print on demand-ով գնեմ։ Հիմա կովս չունի մատկե, քանի բավական թանկ է դբելը։ Արաջիկա քիչ մը փող աշխատեմ, հիմա խոբանի որ եկածեմ, գավսպրեմ անոնց մեկ կդբեմ եւ քեզի դերյակ կվահեմ եւ ցեվո մը քեզի Կանադա կհասցնեմ այդ մեկը։ Եղավ Արդաշես, շնորհակալություն։ Անստինք Լիլիթ, Լիլիթ, այնքան ճշգրիտ ասք ենք, որ ոչ մի ծրագան բան չենք տեսնում մեր մեջ, բայց որ օդարը օդար մեգը կովե աշխարհով մեկ կլինենք, շատ չիդակ ես Լիլիթ, իհարկե ոչ, վստահ եմ, որ Ստրասբուրգի ոչ մի հայ չի էլ մասնակցել ընդրություններին, Ստրասբուրգեն գազի մի քանի հայեր կամ որ ինձ գտիդեն, թերևս իրենք կրնան ադոր մասին անդրադառնա։ Արդաշեսը գսի, վաղը այն քաղաքը բեդը թուրք մեգումը հետ հանդիպումը թո ունենա, իրեն թավաջան գսեն, գսկսին ոչը։ Այո, նայցեք սրա ասպոլորը գուկա մեր ասկի դկիդության և մեր ոչ
գրթության, մենք կրթված ժողովուրդ չենք, մենք նոր գսկսենք կոր գրթվելու, բայց վերջին 2000 տարին անգիր ժողովուրդ եղած ենք։ Գիտեք, 1700 տարի առաջ Կիրկոր Խավարիչը քանդեց բոլոր գիտելիքները, որ այս ազգը ունեցած էր, եւ գիտության գիտելիքներ, բայց ածկե հետո մնացինք ոչխարներ, սպասեցինք, որ հավիրանական կյանք պիտի ունենանք։ Հարցում եք, արմ, բարև ձեզ, հին հայկական երկեր դեղատրեք ձեր էջում։ Ասկի առաջ կադարած եմ, եթե գուզես հիմա Հայրիկ Մուրադյան Google-ը, Հայրիկ Մուրադյանի երկերը, բավական հաջելի երկեր են, բայց սկսեմ զեդեղել, քանի որ հայկական մեղեդիները եթե մտի գնեք, այդ ինչ որ ես պիտի զեդեղեմ, գասեք, որ սրանք հայկական չեն, քանի որ վերջին 100 տարիների ընթացքին մենք ավելի թրքական, բարսկական համարում ենք հայկական, իհարկե հիմա հիմարի մեկնադիրս է, որ բայց նրանք մեզ մի արին, չէ, նրանք մեզ մի չարին, քանի որ մենք իրենց ժամանակ հզոր չէինք, մենք ըստուկներ էինք, մենք մշակույթի, ուրիշների մշակույթի ծառաներն էինք։ Ավասիկ Արթուրը Գերմանիայից է, գրում ասում է, Ստեփան Հոգի, ինչպես եք Գերմանիայից, ես շատ լավ եմ ինգեր։ Ավակ սերունդը գարձում է, որ իրենք խելացի են, քան երդասարդ սերունդը։ Հետաքրական մոտեցում եմ, թերևս ադիկա հադուկ մի ուրիշ ծրակեմ է պետք ենեմ, ուր դեղ գանցրատարնամ, թե ինչպես երկու, այսին 50-50 պաժանում մը գայտ հարցին մեջը, քանի որ օրինակյան մար այսօրվա նոր սերունդի մտածելակերպը նայիս, երբեմն լավ է, երբեմն շատ վատ է, չէ՞։ Սկսեցեք այդ մասին մտածեմ, մի օր հատուկ ծրագիր գնեմ, հին սերունդ և նոր սերունդի իրարու հագասումները կամ բարե լավումը։ Հիլդան, good morning Stepan, you look good, in anything you want to say, just say it. Շնորհակալություն Հիլդա, and you know I've been saying it for almost 30 years right now, I don't give a damn to anything that Armenians think about me or what I say, as long as I'm able to drop just one small drop of oil in the rusted brains of Armenians. Արդաշտեղը սե շատ լավ շնորհակալություն։ Արթուրը նորեն Գյումրիից, ապրում եմ Գերմանիա, ձեզ շատ եմ հարգում, շնորհակալություն։ Ավասիկ Արթուրը Գյումրիից է, բայց ապրում է Գերմանիայում, սա հայի ճակատագիրը, չէ։ Արթուրը հետո նորեն գրել է, որ ասի ջան, մի ասա, դրա համար հոգիս գրի, հոյակապ Արթուր։ Գարենը, բարելույս հարկերի Ստեփան, ինչ ասես այս ազգին, այս պահին եկեղեցու շինարարություն է անում։ Դքիդությունը անգամ երկուս, իրական չուր անհատ, որ եկեղեցի կկառուցե ներկա պայմաններում, դքիդություն անգամ երկուս չէ, դքիդություն անգամ 12 է։ Ութը չեմ ասել, քանի որ ութին մեջը հավերժություն կա, 12-ի մեջը գիսը հավերժություն է։ Նայեցեք, ահա Վասիկ, այս կորոնա վարգի իրավիճակով մարդիկ թվային դարբերակով եկեղեցիներ ու բաշտամունքներ գնեն, ինչպես որ երեկ կսից էի, որ մարդիկ եկեղեցիները արդեն Facebook վիդեոյի վրա եւ այլն եւ այլն, թվոցները արդեն այն, իսկ հիմա կալով նորեն եկեղեցի կառուցել, նորեն թվոց կա եւ մեծ նյութականներ դրամացրել, միանց այդ հիմարության անգամ 12 կգնի։ We don't appreciate until we lose it. Կնամերի դեգուր սիրեմ հասկացողություն է, բայց կնամերի դեգուր սիրեմ հասկացողություն ուրիշ ասկերում մեջ ակա, բայց մենք հայերս նույնիսկ օրինակ համար գենթանի իրավիճակի մեջ, եթե մեր մեջն է, արժեքավոր չէ, եթե ուրիշին մեջը
ուրիշի մեջը, ուրիշ մշակույթների մեջը նե արժեք կունենա։ Ավասիկ Փարև Վրաստանից, ավասիկ տեսակ երգիները գշատնան ու դերեն Ստեփան Պարտամյան գտիտեն։ Ձեներ մեր ասկը հիվանդակին մի քանի դվյալներ ունի, հիվանդություններ ունի, այնը որ այսին մարդ առած է միշտ հիվանդությունների առաջ, եպ այս մենք ասկովին որոշ հիվանդություններ ունենք, հիվանդությունները մեկը օդարամոլությունն է, հիվանդությունները մեկը չդեսությունն է, ագնապուժների կով պետք է երթան նրա համար, օդարամոլությունը ես կարծեմ մաքուր անգլերենով internal medicine-ի պետք է երթան, որ ներսեն պետք է փոխվի այդ օդարամոլությունը, բայց թշպախտությունը որ գաբրինք, մինչև այն որ չենք անդրադառնալ եւ չենք խոսիր այս բոլորի մասին, մեզի գտա որ մենք լավ վիճակի մեջ ենք, չէ՞, ավասիկ այսօր Լոս Անջելեսը հետաքրական է, գլենդելի իրավիճակը, Երևանի իրավիճակը ոչ մի դարբերություն չունի, քանի որ մենք հայերով սիրում ենք հնազանդ չի լինել։ Ամեն սերունդ իր դեղ ունի, պետք է մեզերին հարկել, լսել, խորհուրդներ, բայց անել սեփականը։ Սիրելի հայոց աշխարհ, խնդրեմ կան անգամին եգող անգամին ձեր անուննա թերեք, որ անունով ձեզի թիմեմ, իհարգե հարկել մեզերուն դասը պատվիրաններից մեկն է, լսել մեզերուն գենցարի մեջ որոշ տվյաններ գտնա բարի փոխել, բայց գիտակցությունը մեզերին և փոքրերին այսօրվա իրավիճակով լերու ծորի մեծ դարբերություն կա։ Այսօրվա 10-12 տարեկան երեխան շատ ավելի բաներ գրնա անգել զորենավ դայդվի, քան թե 80 տարեկան այսօրվա մեծահասը, քանի որ նա իր մեջ ամոթեներ ունի, իսկ 12 տարեկան իր մեջ անգելություն ունի։ Ավասիկ ամոթե, աղոթե, գիտեք այդ երկը, մոդիկա բակային գուկա, ամոթե, աղոթե, ինչ որ են է, բայց անգերզությունը փոքրերում մեջ շատ ավելի բացահայտ է, մինչև որ չփճանան, դառնան բադանի և իրենց ուղերները արդեն դարօրինակ ձևով լվան և իրենք դառնան այդ բոլորի ժառանգորդները։ Սեփան, գարձում եմ Հայաստանի մեջ պետք է թբրոց բացենք, հետաքրական է, բայց ադիկա պիտի հոգնեմ, պիտի աշխատիմ, բայց թերևս որ գվերաթարնամ, որ պիտի վերաթարնամ, կսկսիմ հանդիպումներ կատարել, թբրոց բանալը մարդը ինքը պետք է ինքնուրույն ուզե, ինչպես որ ես կսեմ, ես մի գաթիլ յոլ գացեմ և հետո ամեն մարդ կսկսի ինքնուրույն իր ուղեղը կորզածել, քանի ես կհավատամ, որ հային ուղեղը մի հոյակապ ուղեղ է դարբեր է ուրիշներից, բայց քանի որ միշտ հային ասում եմ, որ չի գարելի, ամոթե, ամոթե, ուրեմն աղոթե, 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 այդոր համար ես մի գաթիլ յոլ պետք է ասեմ։ Մենք մի հատ էլ հիվանդ Նիկոլ ունենք, ավասիկ Ռուբեն Ռուբինյանը Նիկոլին չի սիրում, իր իրավունքն է, ցուցամոլությունը, գերզավորությունը, խաբեությունը, փողասիրությունը այնքան շատ են մեր ազգի հիվանդությունները, իհարկե լիլի, հետաքրական է մի օր դերևս պետք է ամենց ասանք ցանկը պատրաստենք, եվ ասա ամենը գուկա իմ կարծիքով գնա միջազգային բաները, դոկտոր պրոֆեսորները, հոգեբանները, հոգեբուժները դարբեր լույսներ տան, քանի որ իրենք կրծված են և ես այդ առումով կրծված չեմ, բայց ես դրա անբանությամ եմ մոտենում, քանի որ կյանքի փորձառությունը մինչև հավասար է ոչ մեկ հոգեբանի և հոգեբուժի դիտողին, գիտեք ինչու, քանի նրանք կյանքի փորձառություններն են արտում գարթում, եւ հետո ասում են, որ եթե այսպես եղավ, ուրեմն այսպես է, քանի որ անցյալին աս մարդիկ այսպես արեցին, այսպես եղավ, մեր ասկի ստուգի հոգեբանությունն է եւ հավատք թեպի Աստուծո, որ մահից հետո մեզի պիտի դրամատրի հավիտենական կյանք, հենց որ այս կարողանանք հաղթել, մեր ասկը գտնա ետ հզոր։ Ավասիկ շնորհակալություն Հայոց աշխարհ, Հովհաննես, սիրելիս
Mikanyan kanyevo kralun gadares amay mankove krevovanes kanyevor yes ais tariken yan anselits a mish anunnerov vadem chem hishum la mikanyan kam kresen gazem gelna Parev Stepan laves im hay enger shat parevner Espanyayits avasik harut Espanya aisor Espanya yev ayl urish khagakner tesak Կշատնագոր մարդիկ, որ սիրում են այս ծրագիրը, մտիգնել, քանի որ նրա մեջը այդ արորիա կորոնայի և Նիկոլի հարցերից դուրս մարդկային հարցերի մասին ենք խոսում, որ ինչպես կարող է մեր ազգը ավելի լավ առաջ երթալ։ Դուք խոսում եք խնդիրներից, իսկ որն է լուծումը։ Հենց նոր ասեցի, հենց նոր։ Եվ ասիկա ես Գնամս եկա 24 տարի որ ծրագիր ունեմ, 24 տարի առաջ ասած եմ եւ ինչի հիմա կասեմ։ Հայի ըստուգի հոգեբանությունը եւ որ գվերացնենք այս ամենը գլուցի, քանի որ եւ որ հայը դրամապանությամբ կսկսի վերլուծել եւ ինչպես լուսի ես մի գաթիլ յուղ եմ տնում, որ ցուկ ցեր ինքնուրույն ուղերներով կարողանակ այս հարցերը լուծել։ Գիտեմ, հայը քանի որ ստուգի հոգեբանություն ունի, կսպասեմ մեկը կար, ադորաման այս տախտակը հոսս է դեղած եմ, որ բադահած ձեզի այդ խաղերը պիտի խաղամ, բադին վրան պաները պիտի կրեմ, և թուք ոմանք, ոչ թե ամենիտ, անոնք որ ծախքով մնեն, դիտի ուրախանակ, նայցեք, թբրոցի ուսուցիչի նման բադի վրա պաներ կրեց։ Facebook-ում խումբ գարակ ստեղծեք Facebook-ի մեջ մի քանի խումբեր կան, որոնց ամենակարևորը մշակույթի ոստիկանությունն է, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր Նիկոլ, Սերջ, Ռոբերտ, Լևոնից ավելի կարևոր մշակույթային հեղափոխության գարիք ունի, քանի որ անինչ որ ոչ պարսիկը, ոչ թուրքը, ոչ պիզանտացին, ոչ ռուսը կարողացան գադարել հայոց մշակույթի բջացման համար, մենք այսօր մեր անկախ իրավիճակի մեջ կգադարենք։ Իհարկե, նրանք մեզի ստուգի հոգեբանություն տվին, որ մենք չկարողանանք տիրոջ նման գործ գադարել, այսինքն մենք ըլլանք դերերը, և ասեցին, մեջենեմ մեկը մանդամանդ, ասեց, որ դեր մունիք դուք երկինքի մեջ ենք։ Եվ նա է որ ձեզի ավետանական կյանք պիտա մահից հետո։ Վարդան Ագներյան, հարկելի բարեկամ Ստեփան, երբեմն իրաբաշտ և երբեմն գադագասեր մոտեցումով զանազան նյութերու վերլուծություններդ, մեզապես կքննադեմ ու հաջելի է լսել քո անձնական ու արորյա կյանքի պատմություններդ, Լորա։ Այո, իհարկե, նայեցեք, 24 տարի է որ ծրագիր ունիմ, և պատճառը, որ դուք սիրում եք ինձի, այն է, որ ես իմ սեփական ամեն օրվա կյանքի պատմություններն եմ պատմում ձեզի, բացի այդ իգական սերերը, որ իրենց հետ ես լավ ժամանակ եմ անցկացնում, մարդկային պահանջներն եմ ընդունում իրենցից։ Օրինակի համար այսօր պիտի երթամ քննություն պիտի կատարեմ, որ մի քանի օր են իմանամ Հայաստանին կորոնա բերի, կամ այստեղին կորոնա ունեցա, կամ չունեմ ոե մեկը, և այդպեսով այսօր քննությունը որ կկատարեմ ցեզի, հենց որ պատասխանը կա, վաղ չէ, այս միսօր անպայման կներկայացնեմ ինչ է իրավիճակը։ Այսօր Արդու սիրտս զահտերով հաց ուզեց, և իմ ամենասիրած վայրը Սասուն Բեյքերին է Գլենդենի մեջ, որ կացիատներ են զատարով հաց և մսաշոտ արի և գերա։ Իհարկե, երեք գեսորեն հետո մեքսիկական տակո և բրիտո գերա, քանի որ Հայաստանի մեջ ճաշերը լավ չեն սիրեին։ Գիտեմ, այդ առասպելը կա, չէ, Հայաստանի մաքուր օդը և հողը քեզի ամենա համեր ճաշել գուտա, բայց իմ քիմքի համար չեն։ Որոշ տեղեր, որոշ բաներ կան, բայց ընդհանրապես
az madaglinem Amerika'yı darper desagi caşerim. İma bir çayla lan şadere. Pes vanaş çonu. Vartanım, pari or harkeli Stepan, avağ hasara gütyunu ceznits aveli aneres kıtnvets or vor miç oris kıpage araç şan tats çampan hay yerde satnerun. Kirek vahka, amen martum meç vahka vor İrenz kadarazı havinagan bir diçerla. İmmeçes vahçıga yeşşat lav gidem. İmmayetse sedo hayravur dariner. Kani vur ays YouTube'a yev el vaberakragan iradicak neregan. Martik bitsem vur ait dağan, ait martı, ait zerunin. Kani nince vur mernim ays zirakinere tezi bir digadarem. Şidak paner gısır, pet voç vok irenmedik çerim. Araradı Tehleryan. Մենք այնքան սփռված ու բաժնված ենք աշխարհի մեջ, որ յուրաքանչյուր հայկական համայնք ունի իր օրագարկը եւ քննադում ենք մեր ժողովրդին միայն այն դեպքում, եթե նրանց տղանց ընդունում է մեր շահի մեջ։ Ընդնում է մեր շահի մեջ։ Սիրելի Արարատ, 25 տարբեր երկիներու տարբեր համայնքներ այցելած եմ, նույն դքիդությունն է։ Օրինակ համար 100 տարի առաջ, 50 տարի առաջ, այսօր եւ 50 տարի հետ։ Նույն սխալները պիտի կատարենք։ Թեր մեզ մեկ քաղուտ չի տեսա, ուրդեղ երթաս եւ առաջին բանը որ արած են եկեղեցի կառուցելն։ Ինչու՞։ Չեմ գիտեմ, դքիդության չափանի չերևես։ Չիգա մի քաղուտ որ գսես, որ այս մարտիկը պետք է արորյայով հետաքրքրվին եւ իրենց միջի անհատներուն աչակցեն, որ հարաշ դիմեն։ Չէ, եկեղեցի կառուցեն, ոչ որ գնաս մարդկանց մեջ են դրամ առնել, որ եկեղեցի կառուցես եւ իրենց դիգարացնես, աչապ ավելի նվաստավոր կգարձեն։ Է, այս խորքի մեջ են գնեսեմացնես քու քաղտոջախդ։ Թեր շատ կուզենք մենք լիագադար զարգացած ժողովուրդ ելնանք։ Ստեփան, ինչ եք մտածում about BLM, ծեր գարձիկը։ Սիրելիս, նայեցեք, երեք գլանդելի նամագադունը կացիտ, post office-ը մակուր հայերենով, ուրեմն բաշտոնյաներ գային, մեքսիկացի, սև, ջերմակ, ուրեմն նույն մեքսիկացին, ջերմակը իրենց թիմակները քիթով փակացեին, իսկ սևամորդը նույն Հայաստանի ժողովուրդը որ գա, էսենց փակած էր, քիթը փակած էր։ Իար երեն ավջով ավագիներ գային։ Բայց ես կարծեմ, որ իմ գարձիքով BLM-ը շահակորդում է այդ գաղափարը Ամերիկայի ազ ընդդությունների Թրամփի չախչախելու աշխատանքի համար։ Իսկ այդ բոլոր մեծահարուստ սևամորդները որ գան, այո, խտրականություն կա, հայերի հանդեպ խտրականություն կա։ Նույն գլենդենի մեջ ասկե 30 տարի առաջ հայերի հանդեպ խտրականություն կար։ Մինչև այդ ժամանակ, որ հայերը քիչ են, եւ որ հայերը շատ ցան, բայց քանի որ անգարող են, մենք չենք կմնա դիրաբիդել, թե դուս քաղաքավետարանի մեջ ունենք 3 հայկական ցակում ունեցող հայեր, բայց նորեն վախկոտ են։ Օրինակ համար ուրիշ ասկի մարդիկ է, որ բաշտոնի անցնեն, իրենց ասկին համար շատ բաներ կգատարեն, թեկուզ Ամերիկայի այդ ասկի պատկանոները, բայց հայերը, քանի որ աստուծո զավակներն են եւ աստվածը ասած է, որ ոչխար մնացեք դուք, այդ իսկ պատճառով կհնազանդին։ BLM-ի իրավիճակը ինձ համար դիզաղալի դարձած է արդեն։ Եթե պատահեր, որ 40 տարի առաջ լար, ես նրա պաշտպանող եկել լայ, բայց այսօր եթե ինչպես որ գսեն, չիգա քյուրմը, որ շունչ ունի, չիգա ոյ մեկ իրավիճակ, որ մարդկա, որ օրինակ համար խտրականություն է գտարում սևամորդ մաշկի վրա, բայց վարգյան եկեք մտածենք, մենք հայերս որ չափ խտրականություն ենք գտարած սևամորդների վրա, թեգուս հայ ասկի զավակները սևամորդ զավակները լեցունգան։ Եվ ցեզ մեն իրական չուրը, որ կպատկանիք այդ հին սերունդին,
կամ մեջենետկա որ ծեր թույնը փոխանցած եք նոր սերունդին, խտրականություն ունեն, որ մեկ սևամորթ հայիմը վրա, բացի եթե նրանք աշխարհահռչակելան։ Օրինակ համար Ալեքսիս Օհանյանի աղջիկը սևամորթուհի է, չէ՞, բայց քանի որ հայրը մեծ գումարներ ունի եւ հաջողած է միջազգային չափանիշով, նրան պիտի արգեք։ Քիմ Կարդաշյանի 4 զավակները սևամորթներ են, նրանց պիտի արգեք։ Բայց եթե գլենդենի մեջը անուն չիդան, որ մեկը իր վրան չանի, եթե երեխա մեկը, որ անունը Վարդան է, բայց սևամորթ է, ադբորնիկ մայրը սևի հետ կացել է քները, տեսակ, ուրեմն ոչ թե BLM-ը կարևոր է, այլ մարդ արարածի գրթությունն է կարևոր։ Արմո ռուսերեն չեմ հասկանար, սո ռուսերեն մի կրեր, Վասիկ Կուրկենը Սոշիից է, մտիկնում Ռուսաստանից, չէ, Սոշին Ռուսաստանի մեջ է։ Պարոն Փարթամյան, համամիլ եմ, որ պիտի դպրոց բացել, ես կօգնեմ ինչով կարող եմ, Գարեն, շնորհակալություն Գարեն, ես հետաքրքրված չեմ ավանդական ձևով դպրոց բանամ, որ մարդոս ծաստիարակեմ, կամ կաղապարները ստարացեմ, Ավասիկ, աս հարթակը բավականի առողջ հարթակ է, եւ որ իրավիճ կխոսինք, եւ ոչ թե քիրք մգավորը պիտի հետևինք։ Ուստի դարաձեցեք ձեր ընկերներում մեջը, ասացեք, որ Facebook-ի կամ Instagram-ի, Facebook-ի մեջ երթան եւ Ստեփան Փարթամյան public figure կրված է, այդ էջը, որ այդ քունավոր նգարը գա դիմակիցիս, մու Իրաքում մորոկո, նա ընդունեք եւ հետեւեք նրան, որ այս ծրագիրները տեսնեք, կամ YouTube-ի մեջը բաժանորդակրվեք եւ զանգագրեք, որ յուրաքանչյուր անգամ, որ ծրագիրը սկսի, դուք մաքուր հայերենով դերեկացվեք, կամ ավելի լավ հայերենով նոտիֆիկացիա ունենաք։ Սենե պետք է արևձրական ծանոթությունների երթամ, որ մենք հետ կվերադառնամ եւ կշարունակենք մեր այսօրվա ծրագիրը։ Verde Garden, in the heart of Encino on Ventura Boulevard, is a new upscale restaurant serving dinner and premium hookah with flavors from the Mediterranean and Middle East. With a beautifully designed covered outdoor patio, guests are transformed into a mythical garden for an elegant and lively dinner. Nightly, our DJ and drummer duo curate and create an international playlist for an unforgettable evening. Every Friday and Saturday evening, the Gypsy Kings Family Band sets the mood with a unique and irresistible blend of traditional flamenco styles with Western pop and Latin rhythms. Verde Garden, in the heart of Encino on Ventura Boulevard. Սիրեներ, այսօրվա նյութը այն է, որ ինչու մենք չենք քննարկել մեր իսկ, մեր մեջ իսկ եղած երիտասարդներուն, բացի եւ որ նրանք կտանան ներողություն միջազգային անձնավորություններ եւ հետո ստուգների նման կսկսենք իրենց հետույքը հոդոդալ։ Ոդինչ բաներ ասիր։ Ծրագրին սկիզբը ասած եմ, չէ՞, եթե 99 տարեկան եք եւ հայ եք, ծեր ծնողներեն իրավունք արեք, որ այս ծրագիրը դիտեք։
Ուրեմն հայ գրգսը տասական ուղղությունը ուղղություն մի հարց է, որ խանգարում է արևելահայերի եւ արևմտահայերի միավորման։ Ինչպես լուծենք այդ հարցը, որ մեր հիմար ժողովուրդը կողմ մնա։ Սիրելիս, ես չեմ կարծե, որ տասական ուղղությունը եւ սովետական ուղղությունը հարց է, քանի որ նայեցեք սփյուռքի տարածքին, տասական ուղղությունն է եւ սփյուռքը ինքը բաժնված է մի քանի տասնյակ խմբակների, որ իրավիճ համացան չեն։ Մեր անգիրտ լինելն է խնդիրը, թե Հայաստանի մեջ եւ թե սփյուռքի տարածքին։ Նայեցեք, սփյուռքի մեջ մարդը մտածում է, որ Հայաստանն է աղբյուրը մեր ասկի քոյադեման, իսկ Հայաստանի մեջ մարդն ասում է, ոչխարները Ամերիկայի մեջ մեզի օգտակար կլինեն նյութականով։ Եվ ամենավադը Հայաստանի մեջ այն է, որ թուկպամը չեք գիտեր, մենք գիտենք։ Իսկ սփյուռքի ամենատշպախտությունը անիգա է, որ նրանք ասում են, այո, այո, թուք գիտեք։ Եվ այդ պատճառը, որ այսօր ոչ հայկական մշակույթ գոյություն ունի և ոչ իսկականը կնահատվի, ուրեմն ուղղությունը այո հարց ունի, բայց միավորման հարց չէ։ Եվ ամեն ներողություն, անհրաժեշտ չէ, որ մենք միավորվենք։ Մեզի փնությունը գուկա ճշպախտությունները առաջ կծնե և կմիավորվենք։ Բայց մենք մեզի երբեք չենք միավորվել։ Իմ գարձիկով թրախտ ընգնելը դա նշանակում է, որ երկար դարիներ իրեն գիշեն որպես լավ արարող մարդ, իսկ թժող ընգնելը դա նշանակում է, որ իրեն գիշեն որպես վատ մարդ։ Սիրելի Միքայել, ոչ թրախտ գոյություն ունի և ոչ թժող։ Ավասիկ երկրի մեջ ենք, ապրենք, լինենք լավ, լինենք լուսավորված, լինենք բարի։ Ինքնաբերաբար հավիտենական կյանք կունենանք այստեղ։ Ավասիկ մի հիմարի մեկը մի բան կրեր է, բայց ինչպես որ գիտեք, մաքուր նոր հայերենով, հայաստանյան արևելահայերենով, black user։ Ավասիկ, չոտքի ապեր։ Գարենը Հայաստանեն Թումանյանը շատ լավ է բնորոշել հայերին իր հեքիաթներում, եթե ուշադիր գարտակ։ Իհարկե, Գարեն, Թումանյանի գլուխ գործոցը Գիգոսի մահն է։ Կպածայդ է, որ չափ հիմար ասկ ենք եղած մենք, որու վերջավորության գղերագանը գուկա և ավելի մեծ հիմարություն գնե, և այդ ընդանիքին գսեք, կացեք բարդքով գով մարեք, մադաղ արեք, որ հոգե ճաշ կատարենք։ Ավասիկ, շատ հստակ, եթե Ստեփան Պարծամյանը ասում է հաջողոտին, հիմար եք, դկեդեք, աբուշեք, 51%-ով, այսինքն մեծ ամասնությամբ, Թումանյանը Գիգոսի մահով այդ հեքիաթը, որ կրած է, բացահայտորեն գսե հայ ասկը երկրագունտի հիմար ասկն է։ Արդաշեսը կանադայեն, կնադական չլալուն պատճառը ցուցությունն է։ Մենք հբարդ ենք միան 1700 դարվա պատմությունով, նույնիսկ լսեցի գեղերագան մսավ, որը սավ թե հետանոս հայերը հայ չէին, այլ սխալ ծնունդ էին։ Քանի որ քրիստոնյա հայերը սխալ ծնունդ չեն, որ իրենց ուղղությունը թեպի Երուսաղեմ է և ոչ թե թեպի Երևան։ Այս ճապով միան թե եթե քրիստոնյաները անդրադառնան իրենց բադարակի մեջ, թեպի Երևան ուղղություն գոյություն չունի։ Բայց ինչպես որ ասի, ամեն մարդ ազատ է, գուզես մահմեդական եղիր, գուզես քրիստոնյական եղիր, գուզես հետանոս եղիր, գուզես բուդդիստ եղիր, գուզես հինդու եղիր, հրյա եղիր, քո իրավունքը դե։ Եվ քո այդ դրամապանություն չունենալու կարողությունը դե։ Չա իմ գողմիցս։ All lives matter, բոլոր կյանքերը նշանակություն ունին, բացի մարքինալ հիմնականում, մարքինալ սևերը, սպիտակները և այլն, ու ամենակարևորը կեղծավոր հավոները, ոչխար հավատացյալ։ Նայեցեք, մարդ արարածը կյանք ունի և այդ կյանքը արժեք ունի։
Yevortun uğur çes kurtazel. Yev gıtarnas ampohima hedevort. Ulemen ait zamanak kalkagan olen, kalkaga var sevo betkeses nıragyan na arjekoni. Pes yevor inka arten gorsun tutazel ir mart kutçuna yev kentani inaman gıkante derer na arjek çuni. Ağasık Amerika'ya meç mikani kalkanların urdeğ այդ ցուցարարները ոստիկանների ինքնաշարժներ այրած էին, մի քանիսը ծմահ պատիժ գրեցին երդասարդներ, քանի որ կոչեցին ադիգա ահապեկչական գործունեություն եւ էշնահատակ կացին այդ մարդիկը։ Չհասկացա ինչ կարա ձեզ Little Panda. Նարեկ, բարոն Պարտամյան, բայց Աստծո անվան հետ մենակ բարի բաներ կապված, ծեր գարձիկով ավելի լավ չէ, որ հավատաս կան չհավատաս, ավասիկ վախն է քո մեջը, որ արդահայտում է. Եթե ես մեռնեմ եւ ինձի թժող պիտղրգե Աստված ամենապարին, որ ինձի ստեղծած է, բայց քանի որ ես իրեն հնազանդ չեմ, ուրեմն ինձի թժող պիտղրգե, ավասիկ կհագասե Աստուծո քոյության եւ Աստուծո բարի լինելու ճշմարտությունը։ Այդիս պատճառով ավելի լավ է հավատամ իրեն, քան թե չհավատամ։ Իմ ջիվերուն է, եթե թժող պիտերտամ, թժող կերտամ։ Բայց քանի որ ես դրամապանություն եմ օգտագործում, գիտեմ, որ այդ ծեր ասածը գոյություն չունի, ուստի ես վախ չունեմ։ Արդերգում մեկնելուց հետո հաջողություն չես հասնի։ Չէ, շատ մարդիկ կհասնին դուրսեր եկած, քանի որ արիկներ են զայված են։ Գիշեք ես քանի անգամ ասելի մեկ շաբաթում էի ասում եմ, որ հայաստանցի բարձ քաղաքացու ժամանակը, ժամավաճառը, որ կստանա, 1 դոլար է։ Ամենալավ իրավիճակով գտնա 2 դոլար է լավ ժամական, այսինքն ամբողջ օրը մի աշխատի, որ 10 դոլար ստանա, իսկ եթե մեկ հատ պիցա վսպրե Հայաստանի մեջ, 5 դոլար պիտի վճարե լավ պիցայի համար։ Վատ պիցայի համար գտնաս 3 դոլար վճարել, այսինքն 3 ժամի աշխատես, որ մեկ հատ պիցա գտնաս ավստրել։ Իհարկե, իդեալական հասկացողության մեջ է։ Իսկ մեոգես դոլարի գտնաս ինչ ուտել, բան, շաուրմա, օ, հայկական, այո։ Ավասիկ, նաև որ պետք է առաջ ելտա, ադոր մասին պետք է մտածվի, եւ հաջողությունը Հայաստանի մեջ կարող է լինի։ Ինչպես որ գիտեք, տարիներով Հայաստանի քաղաքական կորզիչները այդ բոլոր նյութականները իրենց համար բայեցին, ճամփան չշինեցին, շենքերը չշինեցին եւ այլն, եւ այդ դրամները ետ չի դրամատրեցին իրենց աշխատողներին, շահակորզում են, չէ, քանի որ եւ որ քու աշխատողդ 1 դոլարով պիտի աշխատի քեզի համար, ինչու թուն իրեն 5 դոլար դաս ժամականին, չեմ ասում 12 դոլար։ Հենց որ ասի իրավիճակը փոխվի, Հայաստանը կփարելավի, թե ոչ Նիկոլն է, Սերժի գն է, Ռոբերտի գն է, Լևոնի գն է, ոչ մի դարբերություն, նույնիսկ եթե Հիսուսի գ կա եւ լա Հայաստան աշխարհի ղեկավարը։ Հայգը, հարկերի Ստեփան, ես ձեզ հետևում եմ, սակայն շատ եք խուսափում հստակությունից, կխնդրեմ հստակ ներկայացրեք ձեր իսկ փանացևը հայ լինելու, հայրենիք ունենալու եւ ազգի հզոր ավական գարուցելու հարցում։ Սիրելիս, բազմիցս ձեզի սազեմ, ես կներկայացնեմ ձեզի այդ մարդը, որ ձեր ուղերները, ժանկոդած ուղերները պիտի աշխատցնե։ Գիտեմ, ըստուգի հոգեպանության միշտ պետք է դերը կա եւ ցեզի բացադրե, չէ՞։ Հիսուս Քրիստոսը իր
Դասը բադվիրաններով, գաստուծով, խոսքով, ավետարանով, չեմ կեր քանի հայրուր էջնոց, պորնոյով և մարդասպանությամբ ատկիրքի մեջը, ցեզի դրամատրում է ճանաբար։ Բայց այդ ճանաբարն է սխալ ճանաբար է, չէ, քանի իրականչում մարդ տարբեր տեսակ կնայ այդ բոլոր խնդիրներին։ Ուստի ես դարիներով հազարավոր ժամեր դրամատրած եմ և լուծումներ տված եմ ամեն ինչին։ Հենց նոր այսօր ցեզի մի քանի հատ լուծում տվի, որ բազմիցս հասած եմ։ Բայց քանի որ հայը գսիրը ուրիշը ճաշը ուտի, փսխի և հետո ինքը ադոր համին նայի, դժբախտաբար ես այդ մարդը չեմ, որ ցեզի այդ մեկը կատարեմ։ Ես խոսում եմ հավատք դեպի ինքնություն, ուղերի կործատրություն, մի աղոթեք, աստված կոյություն չունի, հավաստիք դավաճան թարցա Հայասքին։ Առաջին երկուքը շատ կարևոր դվյալներ էին, հենց որ երրորդին եկա և ասի աստված կոյություն չունի, մորցակ առաջին երկուքը, ինչպես որ աս 7000 ժամերը, որ 24 տարվա մեջ դրամատրած եմ, մորցած եք բոլոր թրագան խոսքերը, որ ասած եմ, և կետրոնացած եք մեկ բանի։ Այդ մարդը անհավատ է, աստուծո գահայո է։ Ստեպան, իստու դեսել ես, որ հանցակործ Ջորջ Ֆլոյդի սպանության դեղում այսօր քիչ հավոները մարդկանց են օրհնում։ Մարդ առարած ոչխարի ամեն ինչ կրնա անել։ Հիմա գիտեմ ավետարանը բիրիսը, որ մարդու գյանքը արժեք ունի, բայց եթե այդ մարդը բիրիկա քեզի բիդը սպանն է, կամ քեզի վատություն բիրեն է, կամ քեզի բիդի թմրեցուցիչներու դակ ասետությամբ շատ բաներ գադար է, կրլես կսպաննես իրեն, բայց ասվածը սավ մարդու մի սպաններ։ Լուսինեն, չերմ պարևներ, բարոն Պարտամյան, ես մի բան եմ ուզում ասել, իմ կարծիքով մեր ասկը ձույլ ասկ է, 24 տարի է ասում եմ սիրելիս, բայց քանի որ բան չէ, ասանք, մենք աշխարհի ամենաաշխատասեր ասկն ենք, մենք աշխարհի ամենասիրալի ասկն ենք, մարդուն հիշողության մեջ չի մնա։ Իհարկե, ամենաձույլ ասկն ենք, մենք ուզում ենք ուրիշը մեզ համար ամեն ինչ կատարի։ Ձուլանում են սովորել, ձուլանում են զարգանալ, ձուլանում են ինքնագրթվել, ձուլանում են իրար օգնել և իր վերջ պայքարել, բոլոր առումներով։ Դրա համար պատճառներ կստեղծեն, որոնցից մեկը հենց քրիստոնյությունն է։ Գրոնը միշտ կուրացրել է մարդուն։ Համաձայն եմ 5000% քեզ հետ, Լուսինե։ Նորեն, Ստեպան Պարտամիկ, ո՞, մեկը յութուբի վրա Ստեպան Պարտամիկ հաշիվ բացեր է, իհարկե, ավանագի մեկը պիտի լաս, որ թունքու ինքնությունը փոխարինես Ստեպան Պարտամիկով։ Միջավես բավական գերծ Ստեպան Պարտամյաններ ստեղծվել են հիմա յութուբի վրա, շնորհակալություն, որ ձեր ինքնությունը դուք վերացնում եք և ընդունում եք իմ ինքնությունը, ոտնագրելով ձեր յուրահատկությունը։ Բայց մենք քանի որ մակուրայինով բլակ յուզեր ունենք, հիմա բլակ դիսկակ յուզեր։ Հասկացողի նամատ բարի Լուսին։ Նարեկ լսե, դուք շատ կրակետ մարդ եք, ձեր ամեն ասածի հետ համաձայն եմ, բայց ես հավատում եմ աստուծո։ Նարեկ, շնորհակալություն, ես միշտ ասած եմ, ձեր իրավունքն է։ Նայեցեք, ես հավատում եմ հայուհիի, ամեն հայուհիներուն հավատում եմ, բայց նրանց մեջ նա տեսնում եմ ավանակներ կան, նրանց մեջ նա տեսնում եմ մարդկություն կա։ Դու հավատում ես աստուծո, քո իրավունքն է։ Ես իրավունք չունեմ քեզ ասելու մի համար, ես բարձրապես քո ուղիդ մեջը մի գաթիլ յու եմ ասելու, որ դու ինքնուրույն օրի մեկը և որ ուղերդ լավ կաշխատի, կասես Պարտամյանը շիրակ է կամ սխալ է, և ադիկա քո իրավունքն է։
Համացանցում փնտրեք Հակոբ Սանասարյանի գիրքը, Մահվան Թավշյա Ցագարկ. Ամեն ինչ բացատրում է քրիստոնեական վնասակարության մասին. Իհարկե, լիքը եւ մարդիկ կան, եւ լեցուն եւ դասատներ կան, դարեցներ, ասում մասին խոսած են, բայց քանի որ մենք վախ ունենք մեր մեջը, որ երկրակունտի վրա գյանքը պիտի չգնանք վայրել, բացի եթե լավ խորոված անենք մեր դամփակը. Արդաշես հարցումը ինչ է, Բարթևի ջիվը ինչ եղավ, Բարթևի ջիվը ինչ է, Արդաշես բավական լավ զավեշտական մոդեցում ունիս, ուրեմն Բարթևի ջիվին մասնիկները մեկ adı Antilyas'ն է, մեկ adı Echmiadzin'ն է, ոսկի ազարտ, քանի որ եթե դախտագի մեջ տնեին, նե ադ ոսկորները ավելի իմաստ չեն է, բայց պետք է ամայման ոսկի ազարտը լա, ոսկի ացոլը լա կամ ոսկի չնգեր, քանի գարժի այդ ցերքերը, թող հալեցնեն և ըստ աստուծո իրենց հավատքի իրավիճակի մեջ օգտակարը լան ոյը մեկ անդունիներին կամ նրանք ով կարիք ունեն այդ նյութականին։ Ուրեմն նրանք երբ Պահեստանուց գացին, Արդաշես, մեկը Կիլիկիո Կաթողիկոսության Անտիլիասի վանքի Պահեստանուցի մեջն է, իսկ մյուսը Էջմիածինի Պահեստանուցի մեջ է, մինչև որ մի ուրիշ սուդմը փորձեն ներկայացնել հանրության։ Եղավ, Արդաշես, բայց շատ խելացից է վերա պոլիցումը։ Բարե Լուիս Ստեփան Հոգյակ, Հոնչեն Քաղեմ, Յոնչեն Քաղեմ եւ այդտեղ ուզող չկա, Հոնչեն Քաղել եւ այդտեղ ուզող չկա, չհասկացա այդ մեկը, ավելի փաստացեք, ես ամարտարած եմ գնապանելա, չհասկանամ, ես ձեզ հետ կուզենամ հանդիպել Երևանում, Թեկդեմպեր 11, հոս 4 ամիսով հոսպիտալում Լոս Անջելես, Թեկդեմպեր 11-ին կհասնիմ, եթե բադահի որ բացը լա Երևանը, բայց քանի որ գիտեք այս մարդիկ պատմություններն ունեն, մենք ասում են նոյեմբերին նորեմբերի փակվի եւ այլն եւ այլն, ինձ որ Երևան կհասնեմ, իրար հետ կհանդիպենք ամեն։ Ինչ խորհուրդ կդա կանանց հարցում, նայեցեք, գին արմատը երկրակունտի ամենակեղեցիկ դվյալն է, երկրակունտի գյանքն է, մենք տղամարդիկ, որ բաշտում ենք գիներին, մինչև որ մեր ֆիզիկական հաճույքը ստանանք, չենք տեսնում, որ այդ ֆիզիկական հաճույքից անտին, եթե գին արմատը բաշտենք իր ունակության, իր ուղեղով, իր այլ դվյալներով ֆիզիկանից անտին, շատ ավելի հոյակապ կյանք կունենանք։ Ուրեմն ավելի հարցումը չդակ թողոլա, որ կարողանամ, ես ընդհանուր բացատրեցի, որ կարողանամ ավելի չդակ բացատրել։ Սեներ արդեն ծրագիրը մոտ 6 րոպե ունի, պետք է արևձրական երկրորդ հատվածը ներկայացնեմ, որ մենք եթե…
Senir, haygı Nuren nergatsını ir mada okutun imasazlerin yev ir Garzikov te Baron Stepan yergi Barono Fransagan gochume bavzebes knyar Stepan esel Gergin Khusapetsik yes gyankumes voch mi panit chem khusapats yete tun garogutyun chunis ըմբռնելու թե ինչի մասին խոսեցա խնդրեմ 7000 ժամ ունեմ քնաթիդե եւ մեկ կտեսնեք մակուր հայերենով ասեմ ստուիկ այսինքն նոր հայերենով կոնկրետ ինչպես լուծումներ դվացեմ ամենակարևորը քնա 20 տարեկանից գրանդե քոլեջի մեջ այդ վիդեոն գա YouTube-ի վրա մեկ հատ նայիր ինչ առաջարկ եմ դված թե ինչպես նենք այսօր այսօր ծրագրից միշտ ասեցի սկիզբը Գրգին Խուսափեցիկ ես ծեր դիրոջ չեմ ապավինում եւ ծեր ժանկոտ ուղեղը մի վերակրեք յուրաքանչյուրին ես յուրաքանչյուրին չեմ վերան ես քո քեզի եմ ասում որ քո ուղեղը ժանկոտած է ուրեմն իմ ասածս իր ինձի մի դար քանի որ ես լեցուն վկաներ ունեմ որ իմ ուղեղը ժանկոտած չէ դրանց բոլոր երդասարդ եւ տարեկոտ մարդիկ որ այս 24 տարվա ընթացքին լույսն են տեսած եւ բարի լույսը տեսած են հա հիմա գասանք քիրքո լուսավորությունից մեզ խոսեմ որ քեզի բայց գրգին անիմաստ յուղ վարեցիր հային փնովելով ասկի օգուտ չես տա սիրելիս հայք ես հային չեմ փնովում ճշմարտությունն եմ ասում Գիտեմ տունը աստուծո չես հավատում, բայց բոլոր հավատքներին մեջ ասում են ճշմարիտ եղեք ձեր ինքնության մեջը։ Օրհնեցի եւ պայքարեցի եւ այլն եւ այլն։ Ուրեմն ես ասքին չեմ փնովում։ Ճշմարտությունը ինչու փնովում եք։ Եկեք ասենք, գիտեք, չէ, Քիմ Քարդաշյանը մեր ասքի բադիվն է։ Այդ մեկ ժամվա վիդեոյի մեջ որ գսիրապանվեր, յետևեն, արջևեն, վերեն, վարեն, մեր ասկի բադիվն է, քանի որ երկրախնդի բոլոր գանայք սիրում են ադիգա։ Եվ ես սխալ բան չեմ տեսնում, բայց ասկը սխալ է տեսնում ադիգա, չէ՞։ Հիմա փնովեցի կամ ասում են Քիմ Քարդաշյան ավելի շատ կորս տեսավ, թե ուս բոլոր հայկական գազմագերությունը հայկական ցեղասպանության ճանաչման համար։ Ում ջիվերուն հայկական ցեղասպանության ճանաչերեն։ Օգուտը ինչ է։ Եվ այլն եւ ահա ասեք ճշմարտությունն եմ ասում ում ջիվերուն հայկական ցեղասպանությունը ամերիկան ճանաչի ռուսաստանը ճանաչի այդ ինչ արեց ահա ասեք մինչեւ 2043 թվական հայաստանը չի գնա ոչ մի ուրիշ երկիրեն իր գազը ընդգրկել ավելի արժան քինով քանի որ ռուսաստան բաբիկը դերեկեցած է եւ ինքը ճանցած է հայկական ցեղասպանությունը ուրեմն ում ջիվերին ահա ասեք հարցումը Հրաչյա Գալոյանին Ստեփան օրինակ եթե ծեր դուստը ցանկանա ամուսնանա ինչ բարեր կասեք շնորհակալություն սիրելիս վերջին 2 ամսվա մեջ կամ 3 ամսվա մեջ արդեն ասում եմ ամուսնությունը էլ շուտ յուն է իմ դուստրես նոյեմբեր 21-ին մի ամուսնանա եթե լոս անջելեսի մեջ արդոնությունները ընձայվին բայց հիմա ադոր համար է որ ավելի երկար հոսք մնամ գո ես իրեն ասեցի քնա մի ցանկ ապրի այդ սիրած մարդուց հետ եւ եկեք ուրախ իրարու համար բայց ամուսնությունը ինչ է ու մենք ուզում ներգրավեցնենք որ իմ դուստրես այդ դղամարդուն հետ կսիրապանվի ու մեմ ուզում ես ամոթալի այդ իրավիճակից դուրս գալ եթե ամոթալի ուստի ես միշտ ասած եմ Եթե եթաք 24-ի ծրագրի մեջը կտեսնեք, եւ որ կսիրահարվեք, սիրապանեցեք։ Ուրիշ բանը մի գդարեք։ Ես սիրեցի քու գուրցկը, քու աչքը, քու փերանը, քու որը, քու ոդկերը, սիրապանեցեք, ադե բաճարը ադոր համար։ Բայց եթե որ գահարկեք, դիմացին թե ով է ինքը, եւ ոչ թե ով դուք կնակ իրեն դարձնել, քանի որ իր դեսքը ցեզի կհամընկնի։ Իր հասակը, իր աչքերը, իր Մորուքը կամ առանց մորուքը։ Եվ որ գարկեք այդ մարդուն, թե ով է ինքը, կյանքի ընկեր դարձուցեք եւ միասին մի երկար ճանապարհ ապրեք։ Սենյոր, արդեն ժամը 11-ն է։ Գիտեմ մեկը Օսկարը Արմենիան գսե 2 ժամ եթեր մտեք։ Սիրելիս, 2 ժամ եթեր մտնեմ եգամուտ չեմ ունենալ, օրս կփճանա եւ բավքերս կշատնան, այլ իսկ պատճառով
Այսօր այս վարյանին ցեզի գասեմ Փարի լույս եւ գանցնինք բակման ինչեւ վաղը արաբոդիա Փարի լույս